Շաբաթներ առաջ հենց այստեղ ես ասացի, որ այդ խաղաղության պայմանագիրը, եթե ստորագրվի, դա լինելու է կրկնակ կապիտուլացիա, և ինչպես տեսնում ենք, նաև այդ ընթացքում Ադրբեջանի խոսույթը նոր որակումներ են ձեռք բերել, և այդ խոսույթը ձեռք է բերել այսպես հրահանգների, ցուցումների տեսք. Ես չեմ բացառում, որ ներքին հանդի իրադարձությունները ունենան կրկնություններ, միգուցե տարբեր այլ հատվածներում, որովհետև երեկել մենք մի այսպես թեթև անոնս լսեցինք կառավարության նիստում, և այդ ճնշումների արդյունքում էլի առանց որևէ բանի ինչ-որ բաներ կհանձնվեն, և այսպես շարունակ մինչև այստեղ հավաքված բոլորը, հետո նաև լրագրողները, մեր քաղաքական դաշտը և առաջին հերթին մեր ժողովուրդը, գոնեն հատվածը, որ անտարբեր չի իր հայրենիքի ապագայի հանդեպ, ուղղակի այս իշխանություններին ուղարկեն տուն։ Նաև ասում է սահմանադրությունը փոխելով, մենք փորձում ենք նաև ժամանակ շահել, գուցե կամ ինչ-որ այլ քայլ ենք փորձում ակնկալել։ Արդյոք սա եւս Ալիևն էլ ակնարկում է, որ սա նաև իրենց պահանջն է։ Դուք այստեղ ինչ իրավիճակ եք տեսնում։ Կարելի է ձեզ հետը ուղղել։ Ալիևը չի ակնարկում։ Ալիևը մի քանի անգամ եւ առաջի անգամ 2 տարի առաջ այդ մասին խոսել, պահանջել, և չեմ կարծում, որ այս պարագայում Հայաստանի կառավարիչների կողմից ժամանակ շահելը այլ նպատակ ունի, քան իրենց իշխանությունը երկարացնելը։ Եթե այս մարդիկ 3.5 տարվա ընթացքում չեն հասցրել կահավորել մեր առաջնագիծը, ապա այդ ժամանակ իրանց համար ինչ նորություն պետք է բերի, միգուցե իրանք թվումը թե ինչ-որ հրաշ տեղի կունենա, որ Ադրբեջանը իր պահանջները հետ մի կաշի և այլը, չի կարող այդպիսի բան լինել, որովհետև նորից կկրկնեմ, որ կապիտուլացիան ուղղակի սպանում է կապիտուլացվողի կամքը։ Մենք գործ ունենք արդեն մեկը մյուսով փոխարինելու հետ, այսինքն այն կամքը, որ ցուցաբերվում է ներքին կյանքում, ինչ-որպես գործում են դրանով կոմպենսացնել արտաքին հարաբերություններում իրենց կամազորությամբ։ Նոր պատերազմ կարող է լինել, լոկալ բախումներ կլինեն, թե նոր պատերազմ կլինի։ Դե, գիտեք, պատերազմը լինում է կողմերի միջև, որոնք ունեն ինչ-որ չափով
կարող են համարը գրել։ Այսինքն իրեն կրակելու են, մենք կզենք։ Բարին բարը չէ, էլի գոնե ինչ որ չափով հնարավորություն գտա ռազմական երկար գործողություն։ Սպասացեմ, նշեցիք, որ սահմանը կահավորեց։ Ներողություն, ես չհասկացա, այսինքն մենք այդ ռեսուրսը չունենք քաղաքական առումով, թե մեր բանակը չունի։ Ես դժվարանում եմ ասել մեր բանակի ռեսուրսի չափի մասին, որովհետև ստույգ տեղեկություններ չունեմ, բայց որ չկա այդ կամքը, բայց որ ուղղակի մեր բանակին պարտադրում են էլ ավելի շատ այսպես խեղճացած լինել, դա ակնհայտ է։ Երբ որ ճշնամի ասեմ, հակառակորդ ասեմ, նրա պահանջով դու շատ արագ ժամերի ընթացքում խոստանում ես, որ հեսա հետաքննություն իրականացնես և մեղավորներին կգտնես ինչ-որ մի կրակոցի համար, վաղը մյուս օրը, երբ որ ադրբեջանցները ճնշեն, ես կարծում եմ, որ մեր զինվորները նույնիսկ ցանկություններ չեն ունենալու դիմադրելու, որովհետև այդ դիմադրելու համար էլ կարող են հետաքննություն անցկացնել, պատժել և այլն և այլն։ Նշեցիք, որ 20 տարի, նշեցիք, որ 3 տարի չեն հասցել սահմանները պատշաճ կահավորել, բայց ձերը քննադատում են, որ 20 տարի շարունակ ժամանակ է ունեցել, բայց պատշաճ կահավորում այդպես չի։ Դե, գիտեք, մենակ էլ չի, չէ, ասում են 20 տարի մենք զենք չենք ունեցել, դինամիտ չենք ունեցել, ոչ մի բան չենք ունեցել, բայց բանից պարզվում է, պատշաճ չի։ Կոնկրետ ներքին անդում 22 թվականից հետո ձևավորված նոր դիրքեր կան։ Ուրեմն բանից դուրս է գալիս, որ ադրբեջանցները սպասում էին, որ մենք գնանք, հետո արձակվեն, հետո ցույց տան, որ մեր դիրքերը պատշաճ կահավորված չեն, բայց իհարկե եղել են, միանշանակ են, այո, պատշաճ, մենք ամեն ինչ ունեցել ենք, այս պատերազմում այսպեսի ողբերգական հետևանքներ չունենալ, դուք մի լսեք, այս մարդկանց ովքեր բանակից ընդհանրապես բան չեն հաշվում, դուք ընթերցում եք ընդհանրապես դրսի փորձագետների գրածները, գաղտիկները, թե չեք ընթերցում, թե սրանք ինչ ասում են, ուղղակի հալածուղի տեղում դուք խոսեցիք, պետք է ընթերցեք։